Լևոն Տեր-Պետրոսյան, Արցախի հարցը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս օրերին Ռոբերտ Քոչարյան և այլն, Մկնիկը, Մկնիկի եղբայրը, Մանվել և այլն, բայց ավելի կոնկրետանանք, եթե մենք զբաղվելու ենք փոշին ավակելուց և հիմնական գարշելի աղբը թողնելու ենք իր տեղում, ապա գարշահոտը նորից գալու է և մանրուքներ նորից այդ գարշանքի ծնվելու են, ծնված են, որոնք երևալու են, ինչպես տեսանք նաև Ռոբերտ Քոչարյանին կոմ կանգնող բազմաթիվ Հայաստանից և Արցախից պատգամավորներ և իբր հայտնի մարդիկ։ Դրա համար ուսումնասիրենք տականքների տականքահորը Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ով է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իրական հայրը թուրք, մայրը հայ, մոր ամուսինը հայ, Սովետական Միության ԿԳԲ-ի գործակալ։ Լևոն Տեր-Պետրոսյանը Ռուսաստանի ԿԳԲ-ի լրտես է, Իսրայելի հատուկ ծառայությունների գործակալ, մասոնական արևելյան խմբի անդամ, որտեղ կատարվում է Հայաստանի ոչնչացումը, կինը ջհուդ, իսկ կնոջ քեռին մասոն, որը կատարել է Սովետական Միության և օգնել Լևոն Տեր-Պետրոսյանին հայոց գահին խարդախությամբ նստել, քանի որ Հայաստանի ԿԳԲ-ում կային նույնպես այնպիսի մարդիկ, որոնք 90 թվականի ընտրություններում կատարեցին այնպիսի կեղծիքներ և Լևոն Տեր-Պետրոսյանին սրբացրեցին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դարձավ Հայաստանի առաջին նախագահ, որը ոչ թե առաջի քրիստոնյա երկրի աստվածաշնչի, այլ հրեաների թալմուդի վրա է իր երթումակալությունը կատարում։ Այդտեղ կային ՀՇ-ի բազմաթիվ անդամներ, որոնք չեն խոչընդոտել դրանին, և այլ հարցեր, բայց հիմնականում դիտարկենք այն ամենասարսափելին, ինչը կատարել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որը չեն կատարել երիտ թուրքերը։ Լևոն Տեր-Պետրոսյանի կատարածը արհեստական ցուրտ, կրկնություն չլինի, ցուրտը, եթե մենք քննարկում ենք աղետները համաշխարհային, ապա առաջին տեղը զբաղեցնում է ցուրտը, երկրորդ տեղը սովը, երրորդ տեղը պատերազմը, չորրորդ տեղը բնական աղետներ, երկաշարժեր, ցունամի և այլն։ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարեց դրա առաջինը, արհեստական ցուրտը։ Հայաստանի մազուտն ու էլեկտրաէներգիան վաճառում էր, մազուտն ու էլեկտրաէներգիան Վրաստանին, էլեկտրաէներգիան Թուրքիային։ Իսկ Հայաստանում մարդիկ ծրտից մահանում էին, անտառահատումներ էր տեղի ունենում, որի պատճառով նաև բազմաթիվ մարդիկ մնացին ծառերի տակ։ Սով, իբր Հայաստանում չկար ճանապարհներ։ Եթե մենք դիտարկում ենք այսօրվա Հայաստանը, ապա նույն Իրանով և Վրաստանով մենք ունեինք ճանապարհ, բացի այդ Սև ծովում մենք ունեինք նաև Սովետական Միությունից նվեր տված մեկ նավ, որով կարող էինք բեռներ տեղափոխել Վրաստան և Վրաստանից Հայաստան, որը կատարվում է հիմա նույնը Իրանով։ Մենք նորից կապ չունենք Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, որպեսզի այնտեղից մենք ստանանք ապրանքներ կամ ուղարկենք։ Ինչպես է Լևոն Տեր-Պետրոսյանը ստում, որ այդ ժամանակ հնարավոր չէր այդ ամենը կատարել։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Սիրիայի Ասադի նվեր տված ալյուրը խոսրովը տանում է Թուրքիա, Թուրքիայում փոխարինում դեսպե տիպի ալյուրով, բերում Հայաստան, որից հետո այդ հացից շատ մարդիկ մահացան, քանի որ մկներ, մկնդեղ և այլն, և դա նույնիսկ անասնակեր չէր, դեն թապելու ալյուրը փոխարինվեց,
և գումարները գրպանեցին Լևոն Տեր-Պետրոսյանը Խոսրովը։ Խնայողությունների փոշիացում, կրկնություն չլինի ասելը, մեկ ԳԱԶ-24 Վոլգա տիպի ավտոմեքենայի չափ խնայողություն ունեցող մարդը իր խնայողությամբ կարող էր միայն մեկ տուփ սիգարետ գնել։ Նորից Լևոն Տեր-Պետրոսյանը խեղաթյուրեց։ Բոլոր ֆիլմերում համարյա խոսում է 1200 խոշորու միջին գործարանների ավերում, բացարձակապես ավերում ոչնչացում։ Արտաքսում միայն Լևոնի ժամանակ մոտ 600,000 մարդ, ոֆիցիալ տվյալները, որ իրենք են ներկայացնում, դա այդպես չէ, այդ տարիներին ամենից շատ արտագաղթն է տեղի ունեցել, մի մասը նույնիսկ չվերադարձավ, մի մասը վերադարձավ երկրորդ անգամ նորից հեռացավ Հայաստանից։ Լևոն Տեր-Պետրոսյանի նշանաբանը մեր դեմ խաղ չկա, և մեզ պետք է 700,000 մարդ, որպիսի մեզ համար աշխատի։ Չգիտեմ ինքը ով էր, և միայն հայերը ստրուկ էին, և 700,000 մարդ էր անհրաժեշտ նրան իրեն համար աշխատելու համար։ Սամանադրության և Հայաստանի Հանրապետության օրենքների ոտնահարում, ընտրակեղծիքներ և ուժի կիրառում, ազգի պառակտույմ և ազգային արժեքների ոչնչացում, բազմաթիվ սպանություններ, որի պատվիրատուն հանդիսանում է Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես առաջին հարցում արհեստական ցուրտ ու մութ և մի հարց կա, նաև դա կքննարկենք Նախիջևանի հարցով, Ղանդիլյանին գնդակա արեցին, որպիսի իրականությունը ջրի երեշ չելնի։ Այժմ խնդրում եմ ավելի ուշադիր դիտենք Արցախի հարցը։ Արցախը այսքանն է։ Մեր տղաները 93-94 թվականին վերցնում էին այսպես Քուր Արարքսյան մեր հատվածը, և այդպիսով Արցախը ընկնում էր նրա մեջ։ Ինչի Լևոն Տեր-Պետրոսյանը թույլ չտվեց, որպիսի գանձակը գրավեն մեր տղաները, ինչի թույլ չտվեց, որպիսի վերցնեն Քուր Արարքսյան մեր մասը։ Տիգրան Մեծի ժամանակ, Տիգրան Մեծը անապատներից փրկել էր 10,000 հրեաներ, որոնք հիմնականում բնակվում էին այստեղ, այս մասերում։ Եվ Արցախում այդ ժամանակ, 88 թվականին, 1/3 հրեաներ էին։ Իսկ հրեաներին դա վայել չէ, ոչ Տիգրանի արածը, ոչ էլ դրանից հետո, որպիսի նրանք միանային Հայաստանին, քանի որ Արցախի հիմնական ղեկավարները դրանք հրեաներ են։ Եվ դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը, որը նշանակովի լրտես էր, նա գիտեր, որ նրանք չեն միանալու, բայց եթե մենք վերցնում էինք այսքանը, Ադրբեջանը կապիտուլյացիա է ենթարկվում, ապա ավտոմատ ձևով Արցախը մտնում էր Հայաստանի կազմի մեջ, որը ցանկալի չէր հրեաներին։ Դրա համար տղաներին Լևոն Տեր-Պետրոսյանը դոշը դեմ տված, թույլ չտվեց գանձակ մտնել, որտեղից արդեն ադրբեջանցիք փախել էին, և մեր Քուր Արարքսյան Վիլսոնի պայմանագրով ստորագրած այդ մեր հատվածը, որպիսի մենք վերցնենք։ Այս է ամբողջ պատճառը, և մինչ օրս Արցախը չի ցանկանում միանալ Հայաստանին։ Ինչ հանրաքվե են Արցախում կատարել, ինչ հարց ունի Արցախը։ Արցախը եթե առանձին երկիր է, ապա այնտեղ գումարները հայկական են, մեր զորքերն են այնտեղ պաշտպանում Արցախը։ Արցախը դրանից հետո ինչ է ցանկանում, ում է ցանկանում միանալ, ինչու է այդպես այդ կարգավիճակով մնում։ Եթե իրենց հարցնես Լևոնին կամ մնացածին, կասեմ, որ համաշխարային այսինչ օրենքով, ՄԱԿ-ի այսինչ կանոնադրությամբ, և այլն, և այլն։ Բայց
Եթե նույնիսկ մենք քննարկում ենք Արցախը, որը այսպիսին է մեր վերցրած տարածությունները, ապա սա համարժեք է դաշտային Արցախին, Շահումյանի շրջանին, Սումգայիթի ձև Բաքվից մեր հայրենակիցների արտաքսմանը և նրանց ունեսվածքին։ Այսինքն այս տարածությունով Արցախը պետք է միանա Հայաստանին և Հայաստան-Ադրբեջան պայմանագիրը պետք է ստորագրվի այնպես, որ այլևս պարտպահանջ ոչ մեկը ոչ մի կողմի վրա չունի, թեպետ մենք դեռ պարտպահանջ ունենք այսքանը։ Դրաման Լևոն Տեր-Պետրոսյանի կատարած սրիկայությունը այս արձով շատ մեծ ակնհայտ է։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է ստորագրեր մեղրին տալ Ադրբեջանին, որի փոխարեն Շուշին վերցներ, բայց մինչև Լևոն Տեր-Պետրոսյանը մեկնեց Իրան Թեհրան, արդեն կոմանդոսի գլխավորությամբ հայերը մեղրին վերցրել էին, որի համար Լևոնը շատ խիստ վիրավորվեց և կոմանդոսին գործից հեռացրեց։ Այս ամենը դիտելուց հետո, այս ամենը հասկանալուց հետո, պետք է մի պատիտակ Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածը գնդակահարվեր։ Դիտարկենք նաև Նախիջևանի հարցը։ Ինչ տեղի ունեցավ Նախիջևանում։ Նախիջևանի ադրբեջանցիք արդեն փախել էին, մի մասն էին մնացել։ Ղանդելյանը նրանց տրամադրեց գնացքներ և վագոններ, որպիսի նրանք հեռանան։ Լևոն Տեր-Պետրոսյանը անմիջապես Աշոտ Մանուչարյանին ուղարկեց այստեղ, և մեր այս հատվածում ռելսերը և գնացքների անիվները զոդում էին իրար սվարկային անում, որպիսի ադրբեջանցիք չփախչեն, վերադառնան հետ։ Աշոտ Մանուչարյանը թող պատասխանի այս հարցին, սա նույնպես պետական դավաճանություն է մեր ազգի նկատմամբ, քանի որ նորից եմ կրկնում ըստ Վիլսոնի, սա նույնպես մեր տարածությունն է և ընդհանրապես այս ամբողջը, եթե մենք այսպես էլ չքննարկենք, բացի թալիշները և լեզգիները, մնացածը մեր էթնիկ հողերն է, էթնիկ հողը։ Եվ այստեղ ինչ էր ցանկանում Իրանում ստորագրել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Քանի որ Արցախի հրյաները Հայաստանին չէին միանա, նույնիսկ եթե այսպես վերցրած էր, ապա ինչ էր կատարվելու։ Լևոն Տեր-Պետրոսյանը մեղրին միգուցե հենց այսպես կամ ավելի խորը տալիս էր Ադրբեջանին և այստեղ մի փոքրիկ ավել մասով այսպես վերցնում։ Բայց դրանից հետո մենք ունենում էինք ճանապարհ միայն Վրաստանով։ Լևոն Տեր-Պետրոսյանը ստեղծում էր վրացիների և մեր ջավախքի ժողովրդի միջև նույնպես պարակտում պատերաս, այս էլ փակվում էր և մենք մնում էինք իրոք տուպիկում։ Ահա Լևոն Տեր-Պետրոսյանի կատարած այն սրիկայությունները, որը իրենց համար մրիկային ծրագիր էր հրյաների համար, որ Լևոնին նշանակել էին, որը չաշխատեց, մրիկային ծրագրով Լևոնի պետք է անմիջապես սա փոխարինվեր իբր Արցախի Շուշիով և այլն, մի քիչ այստեղ մեծացվեր, այստեղ այսպես կատարվեր, սա լիներ Ադրբեջանինը, այսպես լիներ Ադրբեջանինը, այստեղ սա ավելանար մեզ, և հետագայում ջավախքի հետ պատերազմից հետո Հայաստանը մնում էր այսքան մասով, Արցախն էլ երբեք չէր միանա Արցախի հրյաները Հայաստանին, Հայաստանը մնում էր այսպես, մի քիչ սխալ կատարվեց Նախիջևանից էլ մաս եկավ, այսպես, այսքանը մնում էր միայն Հայաստան տուպիկի մեջ, միայն ինքնաթերներով կարող էին շարժվել։ Եվ չորս կողմից արդեն ունեինք մենք թշնամիներ, իսկ Իրանի հետ արդեն մենք սահման չունեինք։ Ահա Լևոն Տեր-Պետրոսյանի կատարածը, դա ավելի մեծ սրիկայություն է, քան Օսմանյան թուրքերն են կատարել։ Եվ հետո նախորդ ֆիլմը դիտեք, ինչեր նա Արցախից բերում այս երկու
KGB-ի գործակալներին, երբ որ Հայաստանը ինդուստրիալ զարգացած երկիր էր, պետք է Հայաստանից այնտեղ տաներ, Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչ կատարեց։ Սահուն ձևով 97 թվականին կառավարությունը հանձնեց Ռոբերտ Քոչարյանին, քանի որ այս երկուսն էլ, Վազգեն Սարգսյանը և Վանո Սիրադեղյանը, Լևոնի ճտերն էին և Լևոնի աննասուն և ազգադավ քայլերը ամենահստակ կատարողները և էկրանի առաջ մեծ-մեծ խոսացողները, ուդարը վերցնում էին իրենց վրա, Լևոնը մնում էր մաքուր և իբր սրանք ստիպեցին և Լևոնը հրաժարական տվեց, բայց Լևոնը որպես Հայաստանի միանձնյա տեր, այս խամբաջիկին բերելով, այս խամբաջիկին բացի Վազգենը ինքը նույնպես և որպես KGB-ի լրտես սրան պատրաստել էին, և սա ինքը պետք է նստեր ղեկին, այդպես էլ տեղի ունեցավ, առանց սնցումների, 96 թվականին Լևոնի կեղտոտությունները, քանի որ չհասցրեց այս հարցերը կատարեր, Լևոնին այլևս ձայն տվող չկար, դրա համար կատարվեց 96 թվականի այդ կեղծիքները սահմանադրության ու օրենքների խեղաթյուրումը, որից հետո 97-ին փայլուն ձևով նա կառավարությունը հանձնեց Ռոբերտ Քոչարյանին, որից հետո այս բոլոր կարելի ասել մրջումները, որոնք հավաքված են Վազգենի կողքը, սրանք կիլերներն են, որոնք իրական հայ հերոսներին վերացրել են։ Եվ ինչ կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, արդեն Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի ղեկին նստելուց հետո, կատարեց Հայաստանի իրական հայերից, որոնք ունեին ուժ և կարողություն, նրանց վերացրեց։ Այստեղ մնացել էր միայն Վանո Սիրադեղյանը, որը ամեն ինչ հասկանում էր և որը կարող էր պայքարել դրա դեմ։ Դրա համար Վանոյին նախորոք ֆիլմերը, արտահայտությունները, բոլոր սպանությունները Լևոնը Վանոյի միջոցով էր կատարել, Վանոնի փրփախավ, բայց եթե կարող եք, նկարահանված ֆիլմ 2001, 5, 10, 18 թվականին, որևէ մեկը տունեք, ոչ թե ինչ-որ Վանոն գրել է տակին ստորագրություն, ես էլ կարող եմ դա կազմել։ Եվ այստեղ հարցը, այսօր Նիկոլ Փաշինյանը ինչի չի նորից հարցակնվում այս երիտասարդը, Նայիրին, և այստեղ մեղավոր էր նաև Նարիմանովը, և այդպիսով իմացվի ճշմարտությունը։ Քննարկենք այսպիսի բան, եթե ես արտաքին ուժ եմ, ապա արտաքին ուժը տվել է արդեն իրեն դաբրոն և օգնությունը Լևոն Տեր-Պետրոսյանին, նույնը Ռոբերտ Քոչարյանին, արտաքին ուժին հարկավոր չէր, որպիսի նրանք ստեղծեին Նաիրիին, բերեին Նաիրիին և Հայաստանում կատարեին սա, նշանակված է ստականք որպես լրտես այս երկուսը, կամ սա, տարբերություն չկա, ապա կատարիր սա, դու մաքրիր քո ճանապարհը, սրանք ոչ հրեաներին էին խանգարում, ոչ Ռուսաստանին էին խանգարում, ոչ Ամերիկային, ոչ Եվրոպային, նրանք խանգարում էին միայն Լևոնին իր լրտեսությունը ավարտին հասցնելու համար, դրա համար պատվիրատուն այս 8 հոգու և Վանոյի անհետացման Լևոն Տեր-Պետրոսյանն է, բոլորը ինչ հարցի պատասխան ուզում եք իմանաք, բոլորի պատասխանատուն Լևոն Տեր-Պետրոսյանն է, 2008 թվականի տականքահայրը նորից հայտնվեց այս անգամ այս խամբաջիկին պետք էր ուղարկվել հանգստի, պետք էր բերվի մի նոր խամբաջիկ, որը արտաքսված էր Արցախից և ինքը հանդիսանում էր ոչ միայն Հայաստանի, այլ համաշխարային նարկոբիզնեսի գծով մեղադրյալ և հանցագործ։ Հանցագործին բերեց, նշանակեց Հայաստանի առաջին դեմք։ Իսկ մարտի մեկը, որ իբր ինքը ուզում էր իր սխալները ուղի Ռոբերտին հեռացնի, դրանք լրիվ խաղեր են։ Եվ այդ խաղերը մարտի մեկի
հիմա ինչ որ բացահայտում են այդ ամենը պարս կերևը։ 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը հրամայում է Սերժ Նարիմանովին գալ իր տուն, քանի որ այնտեղ լսող սարքեր չկար, և պայմանավորվել հետագան, բայց Նարիմանովը լինելով խիտրի մարդ երկու տարի վրցրեց մատերի ծայրին և ինքը առանց Արցախը հանձնելու հեռացավ։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը վազեց Արցախ և Բակոյի հետ դուրս եկավ դուրը իբր շրջում են Արցախում, Ստեփանակերտում, և գաղտնի հրաններ տվեց այս ջհուդը նույնպես ինչ կատարի Արցախի Ադրբեջանին հանձնելու համար։ 2018 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը գնում է Նիկոլի մոտ նորից Արցախի հարցով, այսինքն ցանկացած հարցով, եթե սա բերանը բացում է, ապա պետք է անմիջապես հասկանալ, որ դավադրություն է կատարվելու։ Հարուսներ, եթե դուք դիտարկեք այս բոլորին, ոչ մեկը ոչ տնտեսական խելք ունի, որպեսի կարողանա ինչ-որ բան ստեղծել, ոչ էլ նա ինչ-որ միլիոնատերի տղա է եղել, դրանով աճել է, սրանք բոլորը Լևոն Տեր-Պետրոսյանի գումարներն են, դրա համար երկիրը իրականում կառավարում է Լևոն Տեր-Պետրոսյանը, և եթե մենք քննարկում ենք օրինակ Միրանին, միայն Միրանի հարցը լուծելով, և նույնիսկ այս չորսին ունեցվածքը Նիկոլը սեփականացնելով որպես Հայաստանի Հանրապետությունից կողացած գումար, ապա անմիջապես բոլոր պարտքերը կփակվեր և Հայաստանը զենք կունենար և կփրկվեր։ Հայաստանի Հանրապետությունում այդ 30 տարիների ընթացքում եկեղեցիների քանակով աշխարհում Հայաստանը գրավում է առաջին տեղը, արդյունաբերություն չունի, վերջին տեղերից մեկն է, գիտություն չկա, դարձել է անգրագետ ցեղերից մեկը, արտաքսում 3 միլիոն մարդ, կրկնություն չլինի նախորդ ֆիլմերում, եթե մենք 88 թվականին ունեինք 3.5 միլիոն մարդ, ապա ոչ թե գնացել է 5 միլիոն մարդ Հայաստանից, այլ գնացել է 3 միլիոն, այսինքն 30 տարում ծնվածների մահացածների տարբերությամբ Հայաստանը պետք է ունենար 5.5 միլիոն մարդ, երբ Հայաստան ունի 2.5, այսինքն 3 միլիոն մարդ գնացել է, ոչ թե 3 միլիոն մարդ է գնացել, գնացել է մոտ 2.4 միլիոն մարդ, բայց այնտեղ ծնվել են նաև գնացածների երեխաներ, թոռներ և այլն։ Աղքատությունը Հայաստանում 95% է, ոչ ոք չասի, որ չէ, այդպես չէ, ես աղքատ չեմ, եթե դրսից ունեք տրանսվերներ կամ դրսում են աշխատում ձեր ընտանիքի անդամները, դա նույնպես աղքատություն է, որ քանի որ սեփական երկրում չունեք աշխատանք, արտաքին պարտքը 7 միլիարդ ԱՄՆ դոլար, և ուր է ծախսվել այդ գումարները, միայն կեսը սրա գողացվել է, պաշտպանությունը 80 թվականների զենքով, նախորդ ֆիլմում նույնպես նշվեց, մեծ մասը 63-67 թվականի զենքեր են, որը անթույլատրելի ասել նշրեն, որ մենք կրվենք մեր հայրերի կամ պապերի զենքով, թալանված են Էշմիածինը, Մատենադարանը, թանգարանները, այսինքն մենք նաև պատմություն չունենք, ոչ միայն ոչնչանում ենք մենք, ոչնչանում են նաև մեր անձնագիրը։ Ահա Լևոն Տեր-Պետրոսյանի կատարած այս ամենը, և եթե մենք փորձում ենք որևէ հարցի պատասխան գտնել, ապա պատասխանը միայն այս տականքի մոտ է, և սա է հիմնական տականքահայրը, որը կատարել է այս ամենը, այս գործողությունը, որը թույլ չտվեց, և այս գործողությունը, եթե բոլորը մոռանանք, ապա սա անմիջապես, եթե Նիկոլ Փաշինյանը իրոք հայ ազնիվ ղեկավար է, առաջինը պետք է սրան փակի և բոլոր հարցերի պատասխանը ստանա, և Նիկոլը պետք է հիշի նաև, իրեն տվել են ավերակ Հայաստան, եթե նա հող պետք է անձնի, ապա հայ ժողովուրդը իրեն հողին կանձնի ընտանյոք հանդերձ, իսկ եթե հող չպետք է անձնի, այս տեմպերով և այսպիսով
այս ձևով աշխատելով, նա ոչինչի չի հասնի։ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է լավ հիշի Նիկոլը և Սերժը և Ռոբերտը և բոլորը։ Այստեղ մի գուցե կատարում է 2018 թվականին այլ քայլ։ Սա շատ կարևոր մոմենտ է։ Որն է այդ գաղտնիքը։ Քանի որ այսպիսի մարդիկ, ինչպես այս կեղծ հարուստներն են, կան մոտարապես 300 ընտանիք Հայաստանում, միլիոնատերեր և միլիարդատերեր, նաև աշխարհում հայեր, որոնք Հայաստանից գողացած գումարներն են օգտագործում այնտեղ օֆշորներում և այլն, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը նաև սրանց փայ է տվել, որպեսզի սրանք էլ ունենան իրենց փայը, ձրի չէին աշխատելու նրա համար։ Ինչ է կատարվելու։ Մեր 90% հավաստի տեղեկություններով հիմնականում ինչ պետք է կատարի Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իր փայը վերցնելով սրանց բոլորին ունեզրկելու է։ Իբր Նիկոլը սրանց նետում է բանտեր և այդ գումարները հետ բերում։ Բայց Նիկոլը չի կարող Լևոնի փայն էլ հետ բերել, միայն սրանց փայը։ Այսինքն այն հայերը, որոնք ծառայել են կամ ոչ հայերը Լևոն Տեր-Պետրոսյանին, նա բոլոր հետքերը վերացնում է։ Մի գուցե նաև այստեղ Ռոբերտ Քոչարյանին, հետագայում շատ արագ ձևով նաև Սերժ Նարիմանովին և այդ բանդայի մյուս անդամներին, որոնք տեղեկություններ ունեն իրոք իր մասին և ինչ է կատարվել, դրանց բոլորին վերացնի։ Նաև վերացնի այս հարուստներին, լսնի բերդերը, Նիկոլ այդ գումարները բերի պետ բյուջե, բայց պետ բյուջե չմտնի, դա էլ անհետանա։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը նաև հայերին, որոնք տեղեկություն ունեն իր մասին, նրանց է ոչնչացնելու Նիկոլի ձեռքով և ոչնչացնելու է հարուստներին, որ բացարձակապես հայերը աշխարհով մեկ և Հայաստանում բոլորը լինեն աղքատ, իսկ աղքատ ժողովրդին, որ նրանց մեջ չկան հարուստներ, որ կոգնեն և այլն, կոտորելը ավելի հեշտ է և ղեկավարելը և երրորդ համաշխարհային պատերազմում Հայաստանը վերացնելը։ Դրա համար այս խաղը շատ վտանգավոր է և 2018-19 թվականները Հայաստանի համար ամենավտանգավոր տարիներն են, քանի որ Լևոնը կարող է կատարել նաև այդպիսի քայլ։ Նիկոլի միջոցով, Նիկոլը նույնիսկ չհասկանա էլ ինչ է կատարում, բոլոր այս իբր հարուստներին ունեզրկում է, բայց միայն իրենց փայը, ոչ թե Լևոնի փայը, և սրանք հայտնվում են բերդերում։ Այսինքն ամբողջ Հայաստանի գումարը տանում է Լևոնը, միգուցե նաև մի քանի հոգի, և սրանք սննկանալով բերդերն են հայտնվում։ Նույնը ազգային ժողով և այլն, ովքեր տեղեկություն ունեն փաստաթղթերից կամ Լևոնի մասին, բոլորին վերացնում է Նիկոլը, լսնում բերդերը։ Նիկոլը դառնում է այս ժողովրդի համար հերոս։ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարում է իր տերերի հրահանգը, և այդպիսով Հայաստանը հայտնվում է կրախում, առանց հարուսների, առանց տեղյակ մարդկանց ինչ է տեղի ունեցել, այսինքն 30 տարվա պատմությունը, կեղծիքները, դավադրությունները, բոլորը Լևոնը գցում է նրանց վրա ինքը չոր դուրս գալիս, և այդպիսով Հայաստանը, ինչպես իր տերերի պլանն է, որը փայլուն մինչ օրս կատարում է Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանը վերանում է աշխարհի երեսից։ Ահա այն ամենը, որ ցանկացած հարցի և ցանկացած ղեկավար, որը նստում է հայոց ղեկին, առաջի հերթին պետք է, եթե իրոք ազնիվ մարդ է, թեկուզ ոչ ազնիվ, առաջի հերթին պետք է վերացնել Լևոն Տեր-Պետրոսյանին։